Բարև բարեկամներ, Երկիր Մեդիայի եթերում ազգային օրակարգն է։ Մեկ անգամ չէ, որ մեր եթերներում մենք անդրադարձել ենք մեր երկրում տիրող մթնոլորտին, որի բնորոշ կողմերը ցավոք սրտի դարձել է ատելությունը, սուտը, պարակտվածությունը եւ իհարկե պատերազմից հետո այդ ամենին գումարվեց նաեւ խորը ցավն ու կսկից։ Ինչպես ասում են հասարակության միստվար զանգված, իսկապես շոկի մեջ է եւ այդ շոկից դուրս գալու հույսերը փայփայում։ Բայց տագնապային մթնոլորտը վախերը, որոնք հաճախ վստահաբար տեխնոլոգիաների միջոցով կիրառվում են, ճնշումներ են գործադրվում, որպեսզի չկարողանանք սթրեսը հաղթարել, իսկ սթրես չհաղթարելը հղի է շատ մեծ վտանգներով։ Այսօր ուզում ենք մեր քննարկման, մեր զրույցի անկեղծ խոսակցությունը լինի հենց դա. ատելությունը, սուտը, սթրեսը, դրա ավերիչ հետևանքները եւ ինչ անենք, որպեսզի կարողանանք իսկապես հաղթահարել այս ամենը։ Եվ իմ զրուցակիցներն են, բոլորից շատ հայտնի մարդու իրավունքների առաջին պաշտպան տիկին Լարիսա Ալավերդյանը, ողջույն տիկին Ալավերդյան, Արմենուհի Կյուրեղյանը, Հայեղափոխական Դաշնակցության Գերագույն մարմնի անդամ, ողջույն տիկին Կյուրեղյան, եւ Կարինե Նալչաջյանը, հոգեբան, ողջույն տիկին Նալչաջյան, շնորհակալ եմ իմ հրավերն ընդունելու համար։ Եվ այսպես տիկին Ալավերդյան, եթե բնորոշեք այսօր տիրող մթնոլորտ, ինձ հետ համակարծիք եք, թե համակարծիք չեք, ինչպիսի մթնոլորտ ունենք այսօր։ Այսօրվա մթնոլորտը նախ եւ առաջ բնութագրվում է հայացիացությամբ։ Ես դրա համար, որ ասում են բռնություն կամ դա տարբեր ձևեր է ընդունում, բայց մենք գործ ունենք հայացիացության հետ Հայաստանում եւ բոլոր մակարդակներով այդ կառավարման համակարգի, եւ դա սնվում է եւ այսպես ասած տարածվում է հենց ամենաբարձր աստիճանից։ Հայացիացությունը ինչպիսին է այսօր կա։ Ես տարիներ շարունակ հայացիացությունը ուսումնասիրում եմ ադրբեջանական տարբեր կայքերի եւ միջազգային կոնֆերանսների։ Պատկերացրեք, որ Հայաստանում հայացիացությունը շատ ավելի ստոր եւ շատ ավելի գրեհիկ ձև է ընդունել։ Ինչքան էլ տարօրինակ է։ Հիմա մեր երկրում կան հայեր, կան մարդիկ, որոնք ատում են հայացիացի կրկնում են։ Այո, կապ չունի։ Գիտեք, ես մարդու իրավունքների պաշտպան եմ։ Եթե նա ունի այլ էթնիկական ցագում, դա ինձ համար նշանակություն չունի։ Ես ասում եմ, Հայաստանում բնակվող մարդկանց այդ թիվը, այդ խումբը, որը եկել է իշխանության, նրանք ամբողջովին ղեկավարվում են հայացիաց քաղաքականությամբ։ Հիմա դրանից է արդեն բխում մնացածը։ Մնացածը արդեն գալիս է որպես հետևանք։ Եվ որ բռնության կոչեր կամ ատելության սև սպիտակ կրկնում եմ, դրա հիմքում ընկած է հայացիացությունը։ Իսկ դա, ինչպես Ռուբեն Մելիքյանը նշեց մի առանձին դրվակի շուրջ, այդ տաքսիի գրեհիկ պահվածքի արցախցիների, արցախցի կանանց նկատմամբ, դա մեր ազգային ռասիզմ է։ Հիմա դա ուրիշ անուն չունի։ Հասկանում եք, մենք խոսում ենք առանձին դրվակների մասին, սա էս ասեց փրենք ասֆալտին, եւ բայց կրկնում եմ, դա հնարավոր չէր լինի։ Այդ բարապաշարը, այդ հրետորաբանությունը ունի իր հիմքում մտապաշար։ Այդ մտապաշարի մեջ այդ գաղափարախոսություն կա, եւ դա ներ ազգային ռասիզմ է։ Շնորհակալ եմ տիկին Կյուրեղյան, քաղաքական պայքարը կա բոլոր երկրներում, մեր երկրում նույնպես, դուք քաղաքական դաշտին անսովոր մարդ չեք եւ տեսել եք քաղաքական պայքարը սկսած 90-ականներից, բայց հիմա քաղաքական պայքարում օգտագործվող, այսպես ասած, բարամթերքը անհարիր է մշակույթ ունեցող որևէ մեկին, գեղեցիկ խոսք հաղորդակցություն իմացող որևէ մեկին, բայց սա ցավոք սրտի կարծես թե քաղաքական բանավեճի անվան տակ ամեն օր հրամցվում է եւ երկրի առաջին դեմքի դեմքերի կողմից մենք տեսնում ենք։ Սա ինչ է, գուցե մտածված է, որպիսի այդ բան, ինչպես ասում են, մակարդակից շատ իջնենք։ Ես երևի թե իսկապես շարունակեմ տիկին Ալավերդյանի միտքը։ Այո, երբ որ մենք նայում ենք այս եկող իշխող ուժի քայլերը, մենք տեսնում ենք, որ բոլոր քայլերը ի սկզբանե ուղղված են մեկ նպատակ իրականացնելու՝ հայատարածությունը, այո, եւ պետություն քանդել, հա, երկիր քանդել, եւ այն ատելությունը, սուտը, այն ամեն այդ բարապաշարը, որ օգտագործում է, այդ ամենը զուտ նպատակ ունեն իրականացնելու, ավելի մոտեցնելու այն նպատակը, որի համար իրենք եկել են՝ երկիր քանդելու, պետությունը, պետականությունը կորցնելու։ Եվ իրենց բարապաշարը իսկապես կամ հիմնված է եղել մի կողմից
կոշտ գրեհիկ բարեր օգտագործելու մյուս կողմից նաև գիտեք սուտը անընդհատ այսպես թմրանյութի նման շատ փոքր փոքր միգուցե չափականակներով եւ հետո մեծացնելով եւ երբեմն արդեն հզոր սուտ անգամ արտաքին քաղաքականության ուղղ սուտը մեծ չափով տալիս են իրենց մոտ այսպեսի մի ոնց որ թե գործելա ոչ է դրսևորվում սուտը մեծ չափով տալիս են մի անգամից հետո ամբողջ թիմով սկսում են մաքրել փոքրացնել իբր թե հանդարտեցնել միջավայրը բայց հետո նորից հետ են վերադառնում այն մեծ ստին որը արդեն մարդկանց ուղեղում նստեցրել է ինենց իրենք սա շատ լավ իրենց համար արդեն միգուցե արդարացված եւ արդյունք տվող գործելավոճ է եւ երբ ոչ մի կերպ իրենք չեն հրաժարվում այդ գործից եւ սուտն ու ատելությունը հրամցնում են ժողովրդին ամեն օր ամեն հարցի շուրջ Տիկին Նալչա ջան, փաստորեն սրանք իսկապես տեխնոլոգիաներ են, հոգեբանական մեթոդներ են, երբ որ առաջին անգամ մի մեծ աբսուրդի հասնող սուտ ես գցում ասպարես, հետո ինչքան էլ ուզում ես հերքիր ներողություն խնդրի ասասխալ եղել, մարդիկ վերցրեցին։ Փաստորեն իսկապես այդպիսի մեթոդներ կիրառվում են եւ այդ մեթոդները ստայության իրենց հարթարացնում են մեր հասարակությունը կարծես թե կուլ է տալիս։ Իմունային համակարգնել են գել հասարակության շատ։ Այո։ Տեսեք, ես վերջին շրջանում փորձում եմ ավելի այսպես խորապես ուսումնասիրել հիբրիդային պատերազմների այդ հոգեբանական բաղադրիչը։ Եվ սա ուղղակի ակնհայտ է, այսպես ասենք, դասագրքային ճշմարտություն, որ սուտը ընդհանրապես թշնամական քարոշչության շատ կարևոր տարր է, եթե ուզում ես թշնամուտ հոգեբանորեն թուլացնել, հա, քո նպատակներին հասնելու համար, ստի այդ տարրը քարոշչական հրաշալի աշխատող տարր է։ Եվ հիմա տեսեք ինչ պարադոքսալ վիճակում ենք հայտնվել մենք։ Մեր պետության, մեր երկրի ղեկավարները մեր նկատմամբ տանում են թշնամական քարոշչություն, ահա այդ շատ արդյունավետ տարր օգտագործելով։ Նարճա ջան, բայց ինչպես այդ մարդիկ մեծացան այդ էության։ Տարիներ շարունակ նրանց հետ աշխատել է։ Իհարկե։ Իհարկե, այս ամեն ինչը մի ուրում չի եղել։ Եվ փաստորեն ունեն արդեն իրենք երբ վերջնական այսպես ավելի կտրուկ քայլերի դիմեցին, երբ արդեն այսպես ասած այդ քաղաքացիական զորքերը, դրանք քաղաքացիական զորքեր են կոչվում, արդեն լրիվ կազմոպատրաստ վիճակում էին, տարիներ շարունակ տարբեր տեսակի ծրագրեր, ֆինանսավորումներ, արտակուստ կարող է անմեղ եւ բարեգործական թվացող, բայց գիտեք այդ ծրագրերով նույնպես իրենք ընտրություն կատարեցին, հա, ասենք որ հասարակական կազմակերպությունը խայծերը կուլ կտա եւ որ հասարակական կազմակերպությունը, ասենք ծրագիր է իրականացնում, բայց շատ մարտահրավերական իր երկրի շահերը չոտնահարելով համենայն դեպս ընտրությունը կատարվեց։ Հետո արդեն սելեկցիա։ Այո, իսկական սելեկցիա։ Այո, եւ արդեն ընտրանի իրենք ունեցան, այսպես ասած, եւ այդ ուժերի միջև ընտրություն կոնկրետ։ Այո, այսինքն ընտրվեցին մարդիկ, ովքեր ունակ էին անել այն, ինչ հիմա արվում է։ Եվ տեսեք, հիմա եթե այս պահի ուրեմն զարգացումներին մենք փորձենք մի փոքր այսպես վերլուծաբար մոտենալ, տեսեք, ես կարծում եմ, որ ահա այս չարագուշակ ծրագիրը, հայատյաց այո ծրագիրը, որ իրականացվում է մեր նկատմամբ, անցել է մի նոր փուլ, պատերազմից հետո նոր փուլ սկսվեց։ Այսինքն շարունակությունը ապահովելու համար, այսինքն ամբողջովին հայն ու հայությունը, մեր պետականությունները ոչնչացնելու համար, շատ կարևոր է նորից հասարակությանը հոգեբանորեն նախապատրաստել։ Հեղափոխությանը արդեն նախապատրաստել էին անցանգործի, արդեն ունենալով այդ ներզորքերը քաղաքացիական։ Հիմա ինչ խնդիր է դրված եւ բավականին հաջողությամբ կարողանում են նույնիսկ իրականացնել։ Մեզ դարձնել հոգեբանական զոհեր։ Այսինքն մենք պիտի խեղճանանք մեր ինքնագնահատականը, ամեն քայլափոխին, ուրեմն ամեն ինչ արվում է իջեցնելու համար, որ մենք որպես ազգ, որպես ժողովուրդ անկարող ենք, տեսակ ինչ սարսափելի խայտառակ պարտություն կրեցինք, եւ եկեք գիտեք ինչ, եկեք մեր դահիճին սիրենք, կարող է պատահի մեզ խնայի էլի, եւ նույնիսկ էլի նորից ստի էս էսկալացիան է գնում, որ գիտեք ոչ ավել ոչ պակաս, թուրքերը Հայաստանի տնտեսությունը այնպես են անելու զարկանա, եւ հայերը լավ են ապրելու, տեսեք զոհը կարող է, գիտեք, այս խայծը կուլ տալ, ով հոգեբանորեն է զոհ։ Հոգեբանորեն զոհ դարձնելուց հետո հաջորդ քայլը, իրական արդեն ֆիզիկական զոհ դարձնելը, ընդամենը տեխնիկական խնդիր է։ Ես մի կարող եմ միջամտել բոլորովին մի այլ տեսանկյունից։ Ես անընդհատ ասում եմ, երևի թե շատ
ալիքներով, որ ներկա իշխանությունները իրականացնում են, աչքներդ լավ բացեք, իրականացնում են թուրք-ադրբեջանական քաղաքականությունը։ Անցած անգամ ինձ այդպես հանդիպեցին, ասեցին՝ դուք ինչ նկատի ունեք։ Սիրելիներս, ցեղասպանական քաղաքականությունը։ Ես դա ասում եմ ոչ թե դատարկ տեղից։ Ինչու՞։ Ցեղասպանության այդ կոնվենցիայի արգելման մեջ հստակ գրված են այն ձևերը, որով իրականացվում է ցեղասպանություն։ Այո, անշուշտ սկզբից գրված է սպանություններ, հետո խեղում, բայց գրած է եւ հոգեբանական, եւ հոգեկան ծանր տրավմա, բայց ուշադրություն գրված է ստեղծել այնպիսի պայմաններ կյանքի, որը հնարավոր չի դարձնում մարդկանց բնակվելը այդ բնակավայրում։ Վերցրեք մեր այդ սահմանամերձ գյուղերը։ Մենք ինչ ենք տեսնում, դա ցեղասպանական քաղաքականությունը այդ երրորդ կետով, երկրորդ հոդվածն կոնվենցիայի, եւ մեր իշխանությունները մասնակցում են դրանք գիտակցաբար։ Ես պատասխանատվություն կգրեմ իմ խոսքերի համար։ Ինչու եմ ասում։ Ես ծանոթ եմ այդ գաղափարախոսությանը։ Չմոռանաք, որ ես 31 տարվա հասարակական կազմակերպության գործադիր տնօրեն եմ։ Դրանից առաջ 3 տարի եղել եմ այդ Արցախ հայրենակցական կազմակերպության պատասխանատուն, ասկա 33-34 տարի եւ հասարակական։ Այո, մեզ հետ են աշխատել եւ մեր հասարակական կազմակերպ, եւ շատ փողեր են ծախսել, եւ ես շատ հրաշալի հիշում եմ բոլոր այդ սխեմաները, որով բացատրվում է հետեւյալը։ Չկա միջազգային հարաբերություններում հավասարություն։ Կան փոքր պետություններ, կան աղքատ պետություններ, եւ կան օրինակի համար նավթգազ ունեցողները։ Հո դուք չեք համեմատվելու իրենց հետ։ Այն, որ մենք 33 տարի ապացուցել ենք, որ կարող ենք եւ ազատագրենք եւ զարգանանք, դա կներեք մեզ դեմ ահանել բավականին պղտոր ուժեր այդ գլոբալ մակարդակով։ Գլոբալիզմին ես ծանր խոսք ընդհանուր առմամբ չեմ ասում, գլոբալիզմ էլ կա, գլոբալիզմ էլ, բայց ահա այդ ամենապղտոր ուժերի համար այդ մերյալ սխեման, որ չպետք է ստեղ լինի որևէ խոչընդոտ, թուրք-ադրբեջանական, երկուսն էլ մեկը ուժեղատ, գիտեք, ամենաուժեղ։ Ոչ միայն թուրք-ադրբեջանական, ավելի բարձր։ Հիմա ես հետ եմ ասում, հիմա անգլոսաքսոնական, ավելի բաց հեռահար ծրագրական, այսինքն մեր 33 տարվա ապացուցաղական այդպես կյանքը դրանց ավելի է կները կազմակերպել, որ գտնի մեր հասարակության մեջ որևէ մի այդպիսի խմբեր, որոնք ունեն կամ կները կծնե կամ դաստիարակված այդպիսի բացեր, որոնք թույլ են տալիս, ինչպես ասում են, բռնացնել մեկը ագահության վրա, մեկին այո նախանձի վրա, եւ այլն, եւ այլն։ Մենք դարել ենք, ահա ինչպես ասեց արդեն Տիկին Ալշաջան, զոհ ենք բավականին հզոր մեքենայի, որոնք մեզ ուսումնասիրել են, գտել են սելեկտիվ ձևով, գտել են, աշխատել են բոլորի հետ, հետո ընտրանի, ես ասում ձեզ, մեզ հետ դադարեցրել են նույն սորս աշխատել մի 10 տարի առաջ։ Տիկին Գյուրեղյան, փաստորեն տեխնոլոգիաները շատ լավ աշխատեցին եւ շատերը իսկապես զոհ գնացին այդ տեխնոլոգիաներին, բայց այս տեխնոլոգիաները հիմնական շեշտ, ինչպես մեր բանախոսները նաև նշեցին, դրված է ստի վրա։ Քաղաքական սուտը շարունակում է մնալ առաջնահերթություն։ Բայց ես մի հարց եմ ուզում ձեզ տալ։ Արդյոք մեր հասարակությունը չի զգում, որ իրեն խափում են, որտեղ շատ բացահայտ են խափում։ Գիտեք, միգուցե պետք է զգար, բայց քանի որ այդ սուտը հրամցվում է քաղցր կերպ, այսպես ասած, հասարակության համար, նրանք միգուցե սիրում են այդ քաղցր սուտը։ Շատ նորից հատուկ տեխնոլոգիաների միջոցով է այդ հրամցվում սուտը։ Իսկ գուցե նաև դրա համար, որ շատ հարցերում ազնիվ չխոսեցինք մարդկանց այդ ժամանակին, եւ այդ սուտը, այդ քաղցր սուտը դարձավ երազելի։ Ես այնքան էլ համաձայն չեմ այն մտքի հետ, որ մենք ազնիվ չխոսեցինք հանրության հետ։ Եթե ես ինքս հիշեմ իմ բոլոր
ելույթներում սկսած մայիսի 1-ից 1918 2018 թվականի բոլոր ելույթներում ես չի եղել մի ելույթ, որ ես չքննադատեմ, ես չներկայացնեմ մարտահրավերները, որոնք բերվում են այս իշխանությունների կողմից։ Չի եղել մի ելույթ, որ ես չզգուշացնեմ, որ մենք այ այսպիսի վտանգների առաջ ենք։ Միգուցե մենք պետք է շատ խոսեինք, միգուցե մենք պետք է այլ կերպ ներկայացնեինք, հա, հանրության հետ այլ լեզվով խոսեինք։ Ես միշտ մտածում եմ, որ այդ մարտահրավերները, վտանգները, որ բերեց այս իշխանությունը, ներկայացվեին հանրությանը իրենց լեզվով, իրենց համար ընդունելի տարբերակներով։ Միգուցե այդ տարբերակների մեջ մենք սխալ ենք եղել, բայց որ չենք ներկայացրել, դա այդպես չի կարելի ասել, որովհետև իսկապես ներկայացրել։ Դրանից բացի որոշ ժամանակ կար, որ արհամարանք եղավ, այսինքն այն սուտը, որ հրապարակում էր նույն հայկական ժամանակը, տարբեր թերթեր, կյանքը ցույց տվեց, որ դրանք ստեր էին, լեգենդներ էին, բայց մենք էլ չունեցանք փաստորեն այն կամքը, որպես հասարակություն, որպես քաղաքական կազմակերպություններ, հասարակական այլ կազմակերպություններ, ասենք, դե ապացուցիր։ Ապացուցիր, որ հավատամ, եւ չապացուցված այսպես ստերը դարձան մեր կյանքի անբաժան մասը անեկդոտների ձևով։ Սա էլ է, կարծում եմ, Տիկին Ալչաջան, կարևոր բան, որ անեկդոտների ձևով էլ այսպես ստեր տարածվեցին տևական ժամանակ, եւ դրանք դարձան մեզ համար, այսպես ասած, աներկբայրողություններ։ Բոլորը սկսեցին հավատալ, որ կա, չգիտեմ, 50-50-ներ, կան ինչեր, կան ինչեր։ Ոչ ոք արդեն իսկ հասկացի տակ չէր դնում այդ բանը։ Ես էլի եմ կրկնում, որ խնդիրը ոչ թե այդ ստերը բացահայտելու կամքի բացակայության մեջ էր, այլ այդ ստերը բացահայտելու ոչ ճիշտ մեխանիզմներ օգտագործելու մեջ էր, որովհետև այնպես չէր, որ ընդդիմադիր կողմը միշտ ներկայացրել է այդ սուտը, երևի թե մեխանիզմներն էին տարբեր, բայց կամքի բացակայություն սուտը ներկայացնելու, ինձ թվում է, այդպիսի բան չի եղել։ Եկեք հիշենք հենց Նիկոլ Փաշինյանի առաջին ամենամեծ, ամենակարևոր քաղաքական սուտը, երբ որ նա վարչապետ ընտրվելուց առաջ հայտարարեց, որ արդեն ժամանակավոր պաշտոնակատար էր, նա հենց մեր խմբակցության հետ հանդիպման ժամանակ այսպես դեմարդեմ, մեր սեղանը ավելի նեղ էր, ավելի մոտ էին իրար նստած, եւ նա հայտարարեց մեզ, խոստացավ, ոչ թե հայտարարեց, մեզ խոստացավ, որ վարչապետ ընտրվելուց հետո ինքը առաջին հերթին պետք է աշխատի սուպեր վարչապետական մեխանիզմներից հրաժարվելու ուղղությամբ, որ առաջին հերթին պետք է ընտրական օրենսգիրքը փոխվի, բոլորս հիշում ենք այդ սուտը, հա, ընտրական օրենսգիրքը փոխվելուց հետո 1 տարի ժամանակահատված անցնելուց, երբ որպեսզի այդ ընտրական օրենսգիրքը մարսվի, նոր պետք է գնանք արտահերթ ընտրությունների։ Մենք ինքներս որպես խմբակցություն կուլ տվեցինք այդ խայծը, խափվեցինք, որովհետև գիտեք, դժվար է պատկերացնել, որ դիմացը նստած քաղաքական գործիչը այդ կարգի սուտ կօգտագործի քաղաքական գործընկերոջ հանդեպ, բայց իսկապես հենց մենք այստեղ արդեն կուլ տվեցինք այդ քայլը։ Ասում են, ամեն մարդ իր արշինով է չափում դիմացին, ու սա է դժվար, որ իսկապես մենք մեխանիզմներ, մենք մի քիչ ավելի գերագնահատեցինք նրանց, նրա եւ նրա թիմի քաղաքական մարդ տեսակը, հա, քաղաքական գործիչ տեսակը։ Գիտեինք, որ այն չէ, ինչ իրեն ներկայացնում է, բայց որ այդ կարգի ստախոս դուրս կգա, դա կներեք, ոչ մեկիս մտքով չէր անցնի։ Ես եթե այդ ժամանակ ձեր կողքին այդ հոգեբան նստած լիներ, ձեր ականջին կշշնջար, կասեր, գիտեք, այստեղ նստած է ձեր արչեվ մարդ, որի տեսակը ցանկացած հասարակության մեջ 2-3% լինում է, դա մարդու անձի յուրահատուկ տեսակ է, որը կարող է նայել աչքերիդ մեջ եւ սուտ խոսել։ Եվ մենք պարտվեցին 2-3%-ի փաստորեն հասարակություն։ Ընդ որում, ես այս մասին էլի առիթ ունեցել եմ ասելու, եթե այդ 2-3%-ին մարդը նույնիսկ անձնական կյանքում ինչ-որ ձևով կողքին է հայտնվում, ասենք կոնտանիքի անդամն է, ուրեմն դու ամենավերջին դժբախտն ես, որտեղ այդ մարդկանց կողքին հայտնվելը, դա մեծ ագույն դժբախտություն է։ Հիմա մենք հայտնվեցինք իրավիճակում, որ ահա պետության ղեկը հայտնվեց այդ կարգի մարդկանց ձեռքերում, եւ ընդհանրապես ես մտածում եմ, որ մենք բոլորս միասին եւ մեր երկիրը, մենք հումանիտար ծուղակի մեջ ենք հայտնվել, այդ նույն հեղափոխությունը դա հումանիտար ծուղակ էր։ Գիտեք, կարելի է կարծել, որ տեսեք, երկիրը ղեկավարել, հզորացնելու եւ այլնի համար ավելի այսպես տեխնոկրատ ղեկավարություն է պետք, ես բան չունեմ ասելու, բայց գիտեք, հումանիտար կողմը
բացարձակապես հաշվի չի առնվել, չէ որ եթե ես անցած իշխանություններին ոչ մի քննադատելու բան չունենայի, միայն այս հարցում շատ լուրջ քննադատության եմ ենթարկում, որովհետև տեսեք, ամբողջ աշխարհը երում է գունավոր հեղափոխություններ այստեղ, այնտեղ, միթե ձեզ չէր հետաքրքրում, այդ ինչ տեխնոլոգիաներ են, արդյոք ձեր երկիրը արդեն թիրախավորվում էին, իհարկե, եւ վերադառնալով ձեր հարցին, նորից որ այստեղ չի կարելի չքննադատել, գիտեք ինչ մարդիկ, որ իշխանության են հասնում, մի տեսակ ինքնավստահ են դառնում, չափից դուրս ինքնագոհ են դառնում, դուք ինչու չէիք հերքում, եթե ակնհայտ զրպարտություններ էին, հա, տարածում, ձեր հասցեին, ասենք անձամբ, դուք ինչու չէիք հերքում, ինչու դատական գործեր չէիք։ Նայեք, սանսապելի բան էր, ապրիլյան պատերազմը նոր էր ավարտվել, այդ զոհերի, այսպես ասած, կորուստը ցավը բոլորիս մեջ կար 2016 թվականի ապրիլին։ Եվ Նիկոլ Փաշինյան պատգամավորը բացարձակ ստեր էր խոսում, ինչը ապացուցեց հենց իր կողմից ստեղծած հանձնաժողովը։ Դուք պատկերացնում եք հիմա այս պատերազմի ժամանակ կամ անմիջապես հետո որևէ մեկը թույլ տար հելնել ասել, որ բան վառելիք չի եղել, սնունդ չի ունեցել, փամփուշ չեն ունեցել։ Բայց ելակը, ելակով էին կերակրում, նայեք, ես ուզում եմ մի երկու բան ասեմ, որ դուք ասեցիք, որ նա սուտ ասել, դուք ասում եք, որ ստերով, սիրելիներս, դա իրենց դավանանքն է, նայեք, թերա գնահատում է իրենց, գնացել է մի բանով, ես ովքեր են, անգրագետ, բան չգիտեն, կներեք, պսիխոպատ են, ես են են, բայց պսիխոպատյան, դա հայտնի ուսումնասիրված մի երևույթ է, մի ֆենոմեն է, և պսիխոպատներից է ծնվում բավականին շատ անգամ լիդերներ, որոնք իրենց հետևից տանում են ամբոխը։ Բիզնեսի մեջ այդպիսի շեշտադրումներ ունեցող ես որևէ մեկին հիմա խնդիր չունեմ վերավորելու, բայց կրկնում եմ, կարելի է ուսումնասիրել եւ հաջողակ լիդերներին եւ սուտասան մեր ասելով, եւ մենք կտեսնենք, որ չի ուսումնասիրվել նախ եւ առաջ դա հասարակագետների մեծ պարտքը մեր երկրի առջեւ, հոգեբաններին լսող չկար, Տիկին Նալչաջյանը գիտի, ես որտեղ պատահում ասում եմ, հրավիրեք Տիկին Նալչաջյանի կամ այլ, այսպես ասած, մասնագետներին, որոնք ձեզ կասեն, որ խաբելը ամբողջին դա մի տեխնոլոգիա է, և հենց այդ տեխնոլոգիան են սովորացնում, ահա, այդ ապագա լիդերներին, և իրենք չեն խաբում, իրենք դավանում են հենց այն, ինչի համար իրենց բերել են, այն, որ ես ասեցի կան ուժեղ եւ այլն, նրանց համոզմունքն է, որ ի՞նչ փոքր երկիրա, ի՞նչ համասարաններ, փոքր երկիրա, ի՞նչ սիմֆոնիկ նվագախումբ, կամ թե չէ շատ կներեք, այդ ի՞նչ ենք մենք, որ բոլորի դեմ են գնում եւ ասում ենք Արցախը ազատագրված է, վերադառնել ապե, վերադարձնել ապետ, եւ այդ ի՞նչ բանը, դու Թուրքիայի նման հզոր պետության հետ բոզ-բոզ ես անում, դա դավանանք է, եւ երբ որ իրենց ասում են բարոյական առումով դավաճաններ, դա ճիշտ չէ, նրանք դավաճաններին իրավաբանական առումով, որտեղ իրավաբանության մեջ է, օրենսդրության մեջ է գրված, որ նա պարտավոր է ազգային շահը պաշտպանել, անվտանգությունը եւ այլն, իսկ նա դա չի անում, եւ այդ իրավաբարոյական առումով իրենք իրականացնում են բոլոր իրենց քայլերը, համապատասխանում են իրենց դավանանքին, այդ դավանանքն է, դրա համար ինքնագոհ են, ինքնավստահ են, եւ ոչ էլ նեղվում եւ ոչ էլ վիրավորվում են, ինչպես Տիկին Նալչաջյանը։ Տիկին Նալավեճյան, տեսեք, դուք ինձ հուշում եք խոսել բարոյական հասունություն կոչվող երևույթի մասին, ամեն մի մարդ մեզանից յուրաքանչյուրը բարոյական հասունության որոշակի մակարդակի վրա է գտնվում, եւ եթե այդ ձեր ասած պսիխոպաթիան, սոցիոպաթիան զուգորդվում է բարոյական տհասության հետ, այսպիսի չարիքներ են սկսում տեղի ունենալ, բարոյական զարգացումը շատ կարևոր է մարդու, եւ այս ուրեմն երիտասարդները, տղաներն ու աղջիկները, ովքեր միանգամից փողոցից եկան եւ նստեցին այդ իշխանական աթոռնին եւ անում են այն, ինչ անում են, իսկապես գիտեք, իրենց տարիների ընթացքում ձևավորել են որպես մարդ, ընդ որում ներշնչումներ են արել, որ իրենք առաջադիմական են, հա, իրենք այդ մասին չեն էլ թաքցնում, ասում են իրենք առաջադեմ են, իրենք, չգիտեմ, ավելի զարգացած մարդիկ են, հա, սովորել են այս համալսարանում, անուններ են տալիս այսինքն համալսարանների, բայց չէ՞ որ դա չի ամբողջապես, համոզել են, որ սա ռանք են արժեքներ, իրենք դա եվրոպական հագուստ խանութն է,
այդ հնամաշ, ոչ թե հին է, ոչ թե նախկին է, հնոտի է, գարշահոտ է, այդ դրանք իրենք ուզում են մեզ ներկայանան որպես ժամանակակից կներեք, ես ժամանակակից եւ եվրոպան գիտեմ եւ ամերիկան գիտեմ եւ մասնավորապես հարավային եվրոպան, որը մեզ ինչ որ առումով շատ մոտ են իրենք, եւ կրկնում եմ, իրենք եվրոպական հագուստ խանութից են օգտվում, այդ քաղաքական առումով իսկական գավառական մտածողությունը հենց դա է, այո, իսկական գավառական մտածողություն, փաստորեն քաղաքական դաշտում էլ առհասարակ թերագնահատեցինք այս մարդկան ժամանակին, քաղաքական ուժերը, նաև քաղաքական կուսակցությունը եւ հատկապես երկրի ղեկավարությունը թերագնահատեց եւ տպավորություն նաեւ եւ աշխատանքի մեթոդների մեջ հասարակության հետ նոր մեթոդներ չորդեգրեցին մյուսները, եւ սրանք դարձան, այսպես ասած, իսկապես կարողացան իրենց երիտ եվրոպացի, այսպես ասած, նոր շնորհովի ներկայացող տեսք ցույց տալ, այսինքն սա բոլորիս նաեւ մեղքի բաժինը կա, ինչ որ արումներ, այո, եւ գիտեք ամբողջ հարցը նրանում է, որ երբ մենք խոսում ենք քաղաքական, հա, եվրոպական նորաոչ քաղաքականության մեխանիզմների, այդպես է ստացվում, հա, մենք միշտ մեթ հիշենք նրանց, նայենք նրանց կենսագրությունները, հասկանում եք, մենք երբ որ բացում ենք նրանց կենսագրությունները ընթերնելու, տեսնում ենք ավարտ, չի, ոչ թե ավարտել, այլ ստացել է այսինչ հավաստագիրը, ստացել է այսինչ հավաստագիրը, շատ կներեք, այդ հավաստագրերը ստանում են, սերտիֆիկատ են իրենք ասում, ավելի այսպես հնչեղ, հա, անծանոթ բառ որպես հնչեղ, հա, այդ հավաստագրերը տրվում է 2-3 ժամանոց ինչ որ սեմինարի մասնակցության համար, եւ մեր հանրությունը, տեսեք ինչեր է, կենսագրությունը նայում է 10 էջանոց ինչ որ կենսագրություն է հավաստագրերով, հասկանում եք, եւ մենք ոչ մի անգամ չփորձեցինք մեր հանրությանը ներկայացնել, որ ընտրության ժամանակ պետք է ուշադրություն դարձնել մարդու կենսագրությանը, կրթությանը, արդյոք ծրագիր ներկայացնում է, թե չէ, արդյոք այդ ծրագիրը ներկայացնողը ինքը պատկերացնում է ինչ խնդիր է լուծելու, ինչպես է լուծելու, մենք այդ ամեն ինչը բաց ենք թողել, դրա համար էլ է Գին Գուրեյան, ոչ միայն բաց ենք թողել, այլ նաև իրեն գիտեին, որ հանրությանը ծրագիր չէր կրկրում, ընտրությունների ժամանակ հաղթում են ոչ թե ծրագրերով ու քաղաքական լուրջ բանավեճերով, այլ լավ սուտ ներկայացնելով, այնպես չի, որ նախկինում սուտ չեն ներկայացրել եւ այդ ուժերը քվեներ չեն ստացել, եւ իրենք պարզապես իրենց թեկունքին կանգնած, այսպես ասած, միջազգային կենտրոնները, գուցե ուժային կենտրոնները, նրանք շատ լավ ստեղության ուսումնասիրեցին եւ հասկացան հայ հասարակության ինչ պիտի ասես, որ ինքը դրանից ոգևորվի, սուտ ասա։ Ծրագիրը, երբ որ այս կառավարությունը ներկայացրեց ծրագիրը, այնտեղ կետ կար, ծրագրային կետ էր, ունեն նպատակներից մեկը, խնդիրներից մեկը, որը պետք է լուծվեր, նպատակ չէր ձևակերպված, խնդիրներից մեկը, որ պետք է լուծվեր, հայ հասարակության, հայ երջանիկ քաղաքացու ձևավորումները, եւ երկրորդը հայ հանրության մեջ հերթ կանգնելու մշակույթի ձևավորումը։ Ես ինք, դուք պատկերացնում եք, այդպիսի կետ կար, ոչ մեկս չենք, ես ինքս որպես, ես հարցրել եմ պարոն Փաշինյան, այս ձեր ծրագրի մեջ նշանակում է, դուք գրել եք, հանրության մեջ ձևավորել հերթ կանգնելու մշակույթը, ի՞նչ է նշանակում սա, այսինքն դուք այդ ո՞ր հերթը պետք է, ո՞ր հերթ կանգնելու, արտագաղթի հերթի մասին եք խոսում, թե բանկերում հերթի մասին եք խոսում, բառացիորեն այսպես ես իրեն հարց եմ տվել, Գին Գյուրեղյան, դե մենք ընդհանրապես, այո, նաև բանկերում կանգնելու հերթի մասին ենք խոսում, այնպես չի, որ չենք բարձրաձայնել, բայց էլի եմ քրկնում, չգիտե, ես անձամբ էլ ինչ կեր պետք է հանրության ուշադրության հրավիրեի այդ հարցերի շուրջ, երևի թե պետք է երկար ժամանակ նրանց աշխատածը, տարիների աշխատածը, տարիների ընթացքում նաև հակադարձումներ ստանար, ու չենք ստացել, հանրությունը չի ստացել, վերջի այդ տարիներին եւ նախկին, որ ասում են իշխանությունները, այսինքն նախորդ իշխանությունները, գրագետ ձևով պետք է ասել, նրանք կարծում եմ պետականության համդեպ ճաշակ չեն ունեցել, նրանք չեն ցուցադրել իրենց օրինակով, որ ինչ է պետություն ունենալը։ Ես իմ ուսանողներին ասում եմ, գիտեք, աշխարհում կա 2200-ից ավել ազգեր, ձևավորված, չեմ ասում էթնոսներ, նրանցից ընդամենը 220-ը քանիսն է, որ պետություն ունի, ընդամենը 193-ն է, որ ՄԱԿ-ի անդամ պետություն են, դրանց մեջ մենք ենք, մեր իշխանությունները, նախորդը, որը որ ցույց է տվել, որ եւս նայում է, դա գեղեցիկ բան չի, չէ՞, եւ այլ, այսինքն նրանք չեն ցույց տվել այն վեհությունը,
այդ պետություն ունենալու, իրենց պատասխանատվությունը, մշակույթը բարձր, մեր իշխանական, մեր քաղաքական մշակույթը չէր համապատասխանում մեր քաղաքակրթական զարգացման մակարդակին. Խնդիր է, հասկանում եք դա։ Այսինքն մենք պետք է հստակեցնենք, որ եւ իշխանության եկողը նա տեսել է, որ կարելի է այդպես տնավարի խոսել, գրեհիկ ասել, եւ դա դուր է գալիս շատերին, որովհետեւ եւ նախորդ իշխանության ժամանակ ուշադրությունը չի դարձվել քաղաքական մշակույթի վրա։ Ես մարդու իրավունքը։ Բայց այսքան էլի ցածր չէ։ Նայեք, նայեք, դուք պետք է հիշեք, եթե դու ընկնում ես սարից ներքև, քանի ներքև այնքան արագ գլորվում ես։ Եվ խնդիրը մենք պետք է հստակեցնենք, գործ ունենք մեր հասարակության հետ, մեր ժողովուրդն է։ Իրենք էլ են չի ստեղծում։ Մեր ժողովրդին, մեր ժողովուրդ ասվածը բոլորս ենք մտնում ժողովրդի մեջ, եւ այստեղ սա համապար ընդհանուր մի բան չի, որ մեկ գծով բնորոշվի։ Չի, չի, ես չավարտեցի։ Ինքը չէ ունի շերտեր, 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 եւ ես չավարտեցի։ Ժողովուրդը, այո, մենք ազգային էլիտայի նշանակությունը զրոյացրեցինք։ Դուք հասկանում եք, մենք ժամանակին գրողի, պոետի, նկարչի, որը որ նրա խոսքը, նրա ազդեցությունը, նա ազդեցիկ էր, նա կարող էր հայացքը միայն մի բան ասել եւ բոլորը հասկանային։ Եվ այդ նախորդների, ահա այդ էլիտա, իրական ինտելեկտուալ էլիտայի նշանակությունը բերել, հավասարեցնել, շատ կներեք էլի ոչ կրթություն ունեցող, ոչ բան, զորբայությամբ եկածի հետ, դա եւս աշխատ է։ Դրա համար ես այդ բոլորը ասում եմ եկող իշխանությունների համար։ Եկող, հասկանում եք, պետք է մենք աշխատենք, վերադարձնենք մեր ժողովուրդը այն մակարդակի վրա, որին մեր նախնիները իրապես բերել են մեզ, մենք քաղաքակրթության մեջ ուրույն հետք ենք թողել։ Երուստայության Նիկոլ Փաշինյան ինչ որ արումով ազդվի որ ասում էր, մեր դեմ պայքարում են էլիտաները, եթե որոշակի էլիտա էլ կա, պայքարում է, հիմա սա էլ է պայքար, մեզ դուր չի գալիս այդ գրեյք խոսքը, մեզ դուր չի գալիս այդ մակարդակը, սա էլ է պայքար, եւ մենք հիմա եթերում ասում ենք, մեզ դուր չի գալիս ձեր այդ մակարդակը, մեր պետությունը, մեր ժողովուրդը, այսքան աղքատիկ, այսքան անմշակույթ չէ։ Տիկին Ալավերդյան, այնպես չէ, որ ժամանակին այդ հարցերը չեն բարձրացրվել, մեր մտավորականությունը նա տարբեր մարդիկ, մենք անընդհատ բարձրացրել ենք այդ հարցերը, որ արժեքները կործանվում են, կարևորագույն արժեքներ, քաղաքական էլիտան չի գնահատել, եւ դա այսպես մատների արանքով են նայել, չեն հասկացել, այնպես որ դա նկատվել է, այդ հարցերին մենք անդրադարձել ենք, ընդ որում մենք խոսում ենք, թե ինչ է կատարվել, եկեք մենք նաեւ մի փոքր անդրադառնանք հենց մեր այսօրվա օրվան, թե ինչ է կատարվում հիմա, այդ հասկացությունները, կարծրա հաս պատկերացումները, ստերեոտիպները հիմա այս պահին էլի ստեղծվում են եւ նետվում են ասպարես։ Օրինակ ասենք, աթորակը ռիվ է, չէ՞, շատերն ասում են աթորակը ռիվ է, ես հոգնել եմ, ել չեմ մասնակցում աթորակը ռիվին, բայց փաստացիորեն այսօր այն ինչ տեղի ունենում, դա աթորակը ռիվ չէ, ընդ որում սխալ նաեւ բարեր են օգտագործվում, ասում են ընդդիմությունը, ասենք հանրահավաքներյան, սա ընդդիմություն չէ, ընդդիմությունը քաղաքական կատեգորիա է, չէ՞, այստեղ ուղղակի ասենք փրկության շարժում, սա ուղղակի պետականամետ մարդկանց եւ քաղաքակրթական քաղաքական, ես դա ուզում եմ ասել, այսինքն ընդդիմադիր իհարկե չկա, ընդդիմությունը չի անում, եւ ընդ որում այնպիսի բևեռներ են, որ գրագետ եւ անգրագետ այդ բանավեճն էլ չի կարող ծավալվել, հիմա խոսք է գնում ապագա ընտրությունների մասին, ինչպես ենք պատկերացնում ընտրություններ, երբ որ չի կարող, ուրեմն այնքան տարբեր են այդ բևեռները, որ նստենք քաղաքակիրթ բանավեճի, որ ինչպես ասում են ծրագիր տեսնես, հասկանաս թե ում ծրագրի հետևից գնաս, սա էլ է բարդ խնդիր, շատ շատ բարդ խնդիր է, եւ հատկապես որ հաշվի առնենք մեր հանրությունը պատրաստ չէր ու հիմա էլ պատրաստ չէ ինչ որ ծրագրերի մեջ քննարկումներ կազմակերպելու, եւ ծրագրերի ընտրության մեջ մեր հանրությունը այսօր պատրաստ չի, պատրաստ չի ծրագիր լսելու, այսօր դեռ հանրության մեջ իսկապես ուժ մեծ է, չեմ կարող ասել նույն մեծ մեծականակ, հա, խումբն է, բայց փոքր չի համենայն դեպս այն մարդկանց խումբը, ովքեր էլի ասում են, դե այս էլ կլինի, այն էլ կլինի, այն էլ կլինի, այս խեղճ իշխանությունները ինչ անեին, պատերազմ էր
ինչ անեին կորոնավիրուսը, հասկանում եք, մենք իսկապես հանրության հետ լուրջ աշխատելու խնդիր ունենք, գյուղ առ գյուղ, տուն առ տուն, ես միշտ ասում եմ, երիտասարդին պետք է խոսենք երիտասարդին հուզող խնդիրների շուրջ։ Մենք պետք է երիտասարդին հրամցնենք, ներկայացնենք այն մարտահրավերները, որ ինքը կունենա այս իշխանությունների հետագա իշխանության դեպքում։ Այ ես դասախոս եմ եւ իմ ուսանողներին անընդհատ ասում եմ, երիտասարդ աղջիկներ, աղջիկներ ջան, երիտասարդ աղջիկներ, դուք կորցրեցիք ձեր հասակակից սիրած տղաների շատ-շատերը կորցրեցիք սիրած տղաներին։ Այս իշխանությունները երկիրը տանում են այնպիսի իրավիճակի, որ մնացած ոչ մնացած երիտասարդները լքելու են այս երկիրը։ Այսինքն դուք փաստորեն կորցնում եք հետագայում սիրահարվելու իրավունքը նաև։ Ձեր խնդիրը կա, տարիներ շարունակ հետ պետք է այլ խնդիրների մասին խոսել։ Ինչու՞ եղան տարիներ շարունակ գնաց ամեն ինչում պարզունակության տարան, ամեն ինչում գրեհիկության, հերոստատեսությամբ սերիալներով եւ հիմա էլ դա շարունակվում է։ Երկիտական հաղորդումներ։ Ուրեմն այդ մանրապատումները, որոնցից շատերի հերոսները կերպարները սիրվեցին, այլ դերասանը դարձել է քաղաքապետ, բայց ինչ էր տալիս նա որպես դերասան, ես չգիտեմ, ինձ համար ոչ մի օգտակար բան չէր տվել։ Եվ այս ամենը տարածվեց նաեւ քաղաքական դաշտի վրա։ Օրինակ ձեր քուսակցությունը շատ հաճախ մեղադրում էին, որ ծրագրերով է գալիս, լուրջ եք խոսում, լուրջ բանավեճում։ Դե դուք էլ եկեք մի սուտ խոսացեք, որ ձեզ ընտրեն։ Չէ, գիտեք, փոշմանել եք, թե չեք փոշմանել։ Միգուցե պետք է իրենց խնդիրների մասին խոսել, բայց միշտ պետք է ճիշտը խոսել։ Ես երբեք չեմ կարող ասել, դե լավ, եկեք մենք հետ գնանք սուտ խոսալու, ոչ, դա ընդունելի տարբերակ չէ։ Միգուցե պետք է, այո, այդ նույն ծրագիրը ներկայացնել շատ ավելի պարզ բառերով, շատ ավելի պարզ օրինակներով, բայց անցնել ստի, դա մեղամեղա։ Եթե պարզ խոսեք, պիտի ասեք, որ առաջ չկա 5 տարում մենք ձեզ չենք խոստանում, շատ-շատ մեծ բան։ Չենք խոստանում, բայց իրենք եկան ասեցին, մենք արագ կանենք, ստերից ենք խոսում, Փաշինյանը ասում էր, սպառողական վարկերը, գյուղատեսական վարկերի տուշտուկանքները ամբողջովին կվերացնենք, այդ արագաչափերի գումարները, բազմաթիվ բաներ, հոգ չէ, որ դու հետո չես անի։ Եվ ժողովուրդը կարծես, թե ժողովուրդ ասված մի մասը կարծես, թե մոռացել է կամ ներում է, ոչինչ։ Կարող է ամեն ինչ ների, բայց ես կոչ եմ անում բոլորին, փոքրինչ ստապ հաշվարկ անել, եթե ձեր բնակարանից մի անկյուն, ասեմ, պտի տակ թշնամուն, ոնց կվերաբերվեք։ Հիմա մենք երկրի մի մասը ոչ միայն այն ինչ որ կոտրած ձեռքով կներեք ստորագրվել է, այլ ինչպես գլուխ է գովում իր համարի, առանց մի կրակոցի քարվաճարը տվել է։ Հիմա արդյոք դրա ես պետք է համոզեմ, ես ինչ եմ ուզում ասել, կա մի խավ, որը հայ-հոյաստանցիներ եմ ես կոչում, նրանք հայերեն չեն խոսում, հիշեք, մեր լեզուն մեր հայրենիքն է, եթե նա հայ-հոյանքով է խոսում, նրա հայրենիքը հայ-հոյաստանն է, ես չեմ կարծում, որ այդ խավի հետ պետք է աշխատել, պետք է աշխատել այն իրոք բարեխիղճ մոլորվածների հետ, մեկ, այն, այո, նախորդ իշխանություններին հազար ու մի բան ցույց տված եւ ասած, եկեք այսպես անենք, ու նրանց չեն լսել, ինչպես չեն լսում այս իշխանությունները, պետք է աշխատել բոլոր դեպքերում, ես համոզված եմ, գիտակից խավերի հետ, չեմ հավատում, որ հայ-հոյաստանցիները կազմում են ինչ-որ մի կրիտիկական զանգված։ Ես պետք է հստակեցնեմ, որ էլի ես հավատում եմ, որ այն քաղաքակրթական պաշարը, որով մենք եկել ենք, շարունակել ենք մեր աշխարի մեջ մեր քաղաքակրթական հետ կթողնելու, ես համոզված եմ, մենք այդ ներուժը ունենք, ես ամեն անգամ եմ ասում դա, մեր հայերը եւ աշխարի եւ երկրից դուրս եւ այստեղ ունեն այնպիսի ներուժ, որը կարող է, որով կարելի է ծաղկեցնել շատ ավելի մեծ երկրներ, բայց գաղափարախոսությունը իշխանությունների հետևյալն է, դա դեռ 90-ական կեսերին էր, որ այս երկրում չի կարող լավ ապրել, սկզբից գրել են 1,900,000, 3 ամսից հետո Գոլոս Արմենիայի թերթում դա, եւ հետո պես ասած քննադատական էր գալիս, եկավ հասավ կարծեմ թե մինչեւ 500,000, մենք միայն այդքան հստակեցնենք, իրոք այս իշխանությունները իրականացնում են այն գլոբալիստական, կրկնում եմ, պրխտոր կենտրոնների, ոչ այս երկիրը պետք է դառնա միջանցք,
Միացնելու կապ չունի թավշիա, թե դա մետաքսիա, թե ինչ ճանապարհ, կապ չունի դա։ Այդ մեկ, երկրորդը, դուք ինչ ունեք, որ դա շատեր խոսում եք, որ դուք այստեղ 900 հազարն էլ մնանք հլա կարողանաք, էդ էլ ա ձեզ ծովա։ Կրկնում եմ, ցեղասպանության իմաստի մեջ կա ոչ միայն այդ սպանությունը, դուրս մղումը, կա նսեմացումը, որ ամաչես, որ դու պատկանում ես այդ ազգին։ Ես էլի եմ ասում, մարդու իրավունքների պաշտպանը, որ գրել է, որ դա ցեղասպանական հիմա գործընթացներ են գնում, նա չի մանրամասնել և հնարավոր է ինքը խոսում է կյանքի իրավունքի մասին, արժանապատության։ Ես խոսում եմ այն բաների մասին, որը ցեղասպանագետները վաղուց ուսումնասիրել են, մարդիկ պետք է ամաչեն, որ պատկանում են հայերի, եւ պետք է թողնեն գնան։ Սա է։ Մենք հիմա լուրջ խնդիր ունենք իսկապես այս ամենը հաղթարելու, հույսի ինչ որ նշույլներ տեսնելու, այն թունելի վերջում են լույսին ենք կարոտ, եւ այդ լույսը մեզ պետք է, որպեսզի այս պատերազմի, այս պարտության հոգեվիճակից, այս ցավից դուրս գանք։ Բայց կարծեք թե այդ չեն թողնում, որ այդ հույսն էլ ունենա։ Ամեն օր մենք անորոշ սպասումներով ենք արթնանում, եւ ամեն օր օդում կախված տագնապ կա։ Եվ հաճախ ինձ թվում է, որ սահմանի հետ կապված այս կամ այն բնակավայրի անվտանգության հետ կապված, այսպես ասած, նորություն է սպրդում լրատվադաշտ, ամբողջ ճարակ տարածվում է եւ սկսվում է մի տեսակ պանիկա։ Համացանցում դա հատկապես երևում է։ Ինչ է սրանքել են տեխնոլոգիաներ, որ չհասցնեն կուշկի գալ, անընդհատ ամեն օր ապրենք տագնապի մեջ։ Դա շատ լավ տեխնոլոգիա է։ Գումարած կորոնավիրուսի այս համավարակը, որ նրա պատճառով նույնպես մահեր ունենք, եւ սա էլ է մեզ համար մեծ ստրես։ Ընդհանրապես մտնոլորտը շատ տագնապախրով մտնոլորտ է, եւ մարդիկ վատատես են դարձել, ոչ մի լավ բանի չեն սպասում, եւ դրան իհարկե նպաստում է այս բոլոր գործողությունները։ Գիտեք, նաեւ շուտ էկզոտիկ արտահայտություններ, հա, այսպես բաց թողնել այդ գելխեղդ, չգիտեմ, հիշու՞մ եք, արդեն քիչ է մնում մոռանանք, զուգարաններ, գրիչ, չգիտեմ, սատանաներ եւ այլն եւ այլն։ Այսինքն, այս ամեն ինչը գալիս է նորից քաոսը ավելի խտացնելու։ Կամ մի բան են ասում, հաջորդ օրը գնաց քննարկում, պիտի բան անենք, համալսարանները վաճառենք, կարևոր չի, որ չեն էլ վաճառի, բայց արդեն այս մտքի հետևից կգնա քննարկումը։ Գաղափար, ծնվել է գաղափար։ Գիտեք, ինչ ես ուզում եմ արտանագրել, այնուամենայնիվ հասարակական տրամադրությունների մեջ կա զգալի փոփոխություն։ Մեր այսօրվա ունեցած, ուրեմն, առկա հասարակական տրամադրությունները շատ մեծ տարբերություն ունեն այսպես կոչված 3 արդեն 3 տարի առաջվա տրամադրությունների հետ, անհամեմատելի է, եւ սա պետք է ֆիքսել, եւ հարկավոր է այս ուղությամբ աշխատել։ Գիտեք, մարդիկ կան, որ վրտով մունք է ամենուրեք, արդեն զգայունակության մարդկանց մի տեսակ ավելի արթնացել է, գիտեք, ավելի մոտիկից են զգում աղետը, եթե ինչ-որ մի տեղ Արցախում ամեն մեկը իր տեսությունն ուներ, իր բացատրություններն ուներ, հիմա նույնիսկ այդ անտարբերները կամ այդ հեղափոխությամբ ոգևորվածները, որ այդպես էլ իներցիայից դուրս չէին գալիս, արդեն զգում են, որ իրենց մոտեցող ինչ-որ մի աղետալի բան կա։ Այս տրամադրությունները ճիշտ ուղղորդելու խնդիր ունեն։ Եթե մենք ճիշտ ուղղորդենք այդ տարբեր շերտերը, գիտեք, նույնիսկ ընտրությունների ժամանակ քաղաքական վճռորոշ է տատանվողների շերտը, թե որ կողմ կգնան տատանվողները, ահա այստեղ մենք ունենք, ահա ես ասում եմ, հեղափոխության, ուրեմն, անհուսալի զոհեր, այդ հայոյա Հայաստանը, որ դուք ասում եք, սա անհուսալի զոհեր են, սրանց հետ այնքան, ուրեմն, աշխատանքը շատ ծանր, այսպես քրտնաջան եւ աստված գիտի ինչ արդյունք տվող, բայց ահա այս շերտի համար, որը արդեն զգում է եւ հասկանում է, ուղղակի ուղղորդման կարիք ունի, այս շերտի հետ պետք է աշխատել, եւ մենք կտեսնենք, որ հավասարակշռությունը արդեն գալիս է այդ մարդկային արժանապատվությունը, ազգային արժանապատվությունը նորից կարթնանա, իսկ սա շատ կարեւոր է այդ հենքի վրա նոր, ուրեմն, գնալ առաջ, տեսնել ինչ նոր, ինչ առաջնորդներ են, հա, գալիս։ Ինչպես Տիկին Ալչաջյանը նշեց, որ մենք պիտի խոսենք այն մարդկանց հետ, ովքեր իսկապես մոլորվել են, բայց բարեխիղճ են, հայրենասեր են, ուզում են իրենց ազգային արժանապատվությունը վերականգնել եւ շատ բան էլ կրահում են, բայց նաեւ մի խնդիր էլ կա, էլի հոգեբանական հստեյության խնդիր է, որ նաեւ հոգնում են
հոգնում են հիմա ալիքը փոխելով, այստեղ քննարկում է, այստեղ այս մտահոգությունը փոխում են մյուս հերոստալիքում, նույն մտահոգությունն է, միացնում են համացանցով, նայում են, այնտեղ էլի մեկը վրթոված խոսում է, արդեն հոգնում է եւ նրա ստից, եւ սրա հերքումից։ Եվ կարող է ծնվել նաեւ մի սարսափելի բան էլ, անտարբերություն, որ թքած ինչ կլինի այս երկրի հետ եւ ցավոք սրտի այդպեսի տրամադրություն կա։ Ես գնում եմ ախպեր։ Շատ ճիշտ ուղությամբ, հա, երևի թե գնանք։ Այո, մենք այսօր արդեն առաջին անհրաժեշտություն որպես այդպեսին պետք է տեսնենք, խոսել այն քայլերի, այն ծրագրերի մասին, որոնք անհրաժեշտ է որ իրականացվեն, հա, նոր իշխան, նոր ղեկավարների կողմից, նոր իշխանությունների կողմից, եւ պետք է ներկայացնել այդ քայլերը ոչ միայն որպես այս ենք անելու, այն ենք անելու, այլ պետք է ներկայացնել ինչպես ենք անելու, ինչ թիմով ենք անելու եւ ինչ ռեսուրսներով ենք անելու, այսինքն այդ լսողին, որպիսի անտարբերություն չծնվի նրա մեջ, այդ լսողին պետք է մենք հավատ ներշնչենք եւ գրագետ հավատ ներշնչենք, գրագիտորեն պետք է ներկայացնենք, որ այ սա ունենք, այս իրավիճակում այս քայլը կանենք, այս քայլը կանենք եւ հետագայում կհասնենք այն նպատակին, որը կա։ Պետք է սկսենք անկեղծորեն ներկայացնել դժվարությունները, բայց պետք է նաեւ այդ դժվարությունների հաղթահարման քայլերը անպայման նշենք, որովհետև այն տատանվողները հենց այդ քայլերին են սպասում միգուցե, որ լսեն, որ այո, արժանահավատորեն կարելի է այս մարդկանց հետևից գնալ, իրանք արժանահավատ ծրագրերի մասին են խոսում, եւ իսկապես մենք արդեն դրա կարիքը ունենք ավելի շատ հերքել, որովհետև գիտեք, իշխանությունները այսօր իրենց ամենօրվա քայլերով իրենք արդեն իրենց այդ վարկանիշի իջեցման մասին մտածում են։ Ինչ անում են, իրենց վարկանիշի իջնում են։ Ես դեռ չեմ, հիմա մենք պետք է իրենց թողնենք իրենց վարկանիշի իջեցումը եւ սկսենք այն նոր եկողների, հա, սպասվելիքների կողմից իրականացվող քայլերի հստակ ներկայացում, որպեսզի մարդիկ հավատան, որ լավ, սրանց գնալուց հետո գալու են ուժեր, ովքեր կարող են այս երկիրը այս վիճակից անել, եւ պետք է նաեւ սերմանել մարդկանց մեջ նորից այդ նույն խնդիրը, պետականության կարևորությունը, պետության կարևորությունը, պետական ինստիտուտների կարևորությունը, ցավոք սրտի մենք դա, այսպես ասած, երևի թե շատ ենք կորցրել, ես չեմ կարող ասել անվերադարձ ենք կորցրել, բայց պետք է խոսենք դրանց վերադարձման կարևորության մասին եւ նշանակության մասին յուրաքանչյուրի անձնական կյանքի վրա, թե յուրաքանչյուրի կյանքի որակը ինչպես կփոխվի, եթե պետականությունն ու պետությունը կարող է։ Շնորհակալ եմ, մեր ժամանակը շատ կարճ է մնացել, բայց այդ ամենը ինչպես անել, գյուղ առ գյուղ գնալ, աշխարհաժողով անել, նստել, քննարկել։ Պետք է իրոք շատ առողջ գաղափարախոսությունը, եւ ես դրա մեջ կասեմ հակառակ պարագայից, ուր էլ որ գնան իրենք, եթե չունենան երկիր, որով պարծենում են, նրանք այնտեղ իրենց բանի տեղ չեն դնելու, այդ չի փրկելու իրենց, այ նրանք ովքեր գնացել են, գիտեն դա, այն ժողովուրդները, որոնք պետություն ունեն ու զարգացող, նրանք այնտեղ իրենց արժանապատվության հանդեպ ուրիշ վերաբերմունք ունեն, այնպես որ գնալը չի փրկելու, մնացեք եւ ձեր քրտինքը ձեր հողի վրա թափեք, եւ ես համոզված եմ, որ սա ի վերջո այն դիպքն է, երբ որ մենք պետք է երևի դա ապրեինք, երևի դրանով պետք է անցնեինք, բայց դա փորձություն է, ու այդ փորձությունը մենք պետք է հաղթահարենք, կարող ենք, ես համոզված եմ կարող։ Այո, ինչ որ առումով այս դաժան ապտակը գուցե պետք է պատմականորեն, բայց արդեն ապտակը ստացել են, պիտի ուշքի գանք, իսկ եթե ուշքի չեկանք, գուցե շատ արագ մենք կփոշիանանք։ Բայց շատ կարևոր մի բան կա, հույսը կլինի նաև, երբ որ դեմքերը փոխվեն, երբ որ դու տեսնում ես, որ պարտության խորհրդանիշ մարդիկ, ովքեր քեզ քո կյանքը սարքել են արդեն 2.5 տարվա մեջ անույս մի վիճակ, այդ մարդիկ տեսնում ես իրենք ղեկին են, դու չես կարող տրամադրվել որևէ հանճարեղ գաղափարի ծրագրի վրա, սա էլ կա, այս հոգեբանական բանը բոլորի մոտ կա, աշխատանքի գնացող ամեն մարդ ունի կենտրոնացման խնդիր այսօր, նաև հենց դրա հետ կապված, համաձայն եք։ Ես այսօր տեսնում եմ, որ մարդկանց մեջ արդեն փորձանքի մեջ ընկած լինելու զգացողություն կա,
որ ինչ-որ մի հատ փորձանքի մեջ ենք, անելանելի մի վիճակի մեջ ենք, եւ մի տեսակ մոլորված մարդիկ կան իրար են նայում եւ ասում են՝ լավ, ի՞նչ է լինելու։ Արդեն հասկանում են, բա ի՞նչ է լինելու։ Գիտեք ինչ կա պատասխանատվության խնդիր։ Մենք բոլորս հասուն մարդիկ ենք, մենք կարող ենք նաեւ սխալվել, նաեւ հասուն մարդիկ են սխալվում։ Օրինակ, տեսեք, շատերն ասում են՝ ես քաղաքականությամբ չեմ զբաղվում։ Մեկը ես այս երկրում չեմ ապրելու եւ մեծ մասամբ դրան գիտեք ովքեր են։ Ովքեր հեղափոխություն են արել, ովքեր փողոցներ են փակել, ովքեր այդ բան խանդավառված ինչ որ թռչկոտում էին, հա, հրապարակներում։ Գիտեք ինչ, ցանկացած մարդ կարող է սխալվել։ Եվ այստեղ պատասխանատվության խնդիր է։ Այսինքն դու 3 տարի առաջ քաղաքականությամբ զբաղվում ես, այսօր որոշել ես չզբաղվել։ Հա, շատ ներողություն, ոչ զբաղվիր քաղաքականությամբ։ Ուղիր քո սխալը, կա պատասխանատվության խնդիր։ Եթե մի սկզբանե է դատարկ, չկա այդպես հիմար, որ այսինքն քաղաքականության, ինչպես ասում են քաղաքագետները, դու չզբաղվեցին ինքն է քեզանով զբաղվում։ Գիտեք ինչ, իշխանությունները անում են, ինչ անում են, լավ էլ հաջողությամբ են անում։ Ճիշտ ընտրված մարդիկ են իրականացնում վաղուց, ուրեմն ձևավորված ծրագիրը, շատ լավ իրենք ընդանում են։ Գիտեք ինչ, ես դեմ եմ ինչ-որ պիտակների, ասենք խելագար է, չգիտեմ ինչ է, ինչ է, գիտեք ինչ, դա շատ երկրորդական է, կարևորն այն է, որ եկել են մարդիկ, ովքեր պատրաստ են իրականացնելու այս ազգակործան, հայրենակործան ծրագիրը եւ անում են։ Ուրեմն մենք պիտի հասկանանք, գիտեք, երբ պետություն են ասում, հայրենիք են ասում, մարդիկ այդքան մոտիկ չեն հասկանում, իհարկե ոչ բոլորը։ Իրենց թվում է այդ հայրենիքը, պետությունը իրենց այդ կապչունը ծողբան է։ Ուրեմն ուղղակի մարդիկ պետք է իմանան, որ եթե կործանվի պետությունը, դուք բոլորդ ձեր ընտանիքներով, ձեր սիրելիներով, ձեր զավակներով բոլորդ կործանվելու եք, եւ հասկացողները եւ չհասկացողները բոլորս միասին։ Շնորհակալ եմ, մեր ժամանակը ցավոք ավարտվեց, իհարկե ասելիքը շատ էր, շատ բանի մասին կարող ենք խոսել, այս կապես կոչ անենք մեր հայրենակիցներին, հայրենիքն ընկալ էր ամենօրվա շփումների մեջ։ Մենք բոլորս հայրենիք ենք, մեր սերը, մտերմությունը, այն ինչ կատարվում է այսօր մեր շուրջը, մեր երկրում, դա հայրենիքի հետ է կատարվում։ Բարեկամներ, այսօր իմ զրուցակիցներն էին Լարիսա Ալավերդյանը, մարդու իրավունքների առաջին պաշտպան, Արմենուհի Գյուրեղյանը, հայեղափոխական դաշնակցության գերագույն մարմնի անդամ, և Կարինե Նալչայանը, հոգեբան։ Շնորհակալ եմ տիկնայք կարևոր զրույցի համար։ Սիրելի հեռուստադիտողներ, մնացեք խաղաղությամբ և եղեք միաբան։